Ողջույն, ես Եվան եմ, բարի գալուստ իմ YouTube-յան ալի։ Ես իմ ընտանիքի անդամները, մամաս, պապաս ու եղբայրս հիմա գտնում ենք Վիեննայում։ Մի քանի ժամից թռնելու ենք Իսպանիա ու ձեր համար նկարել եմ ամենաթույն ու անկեղծ վլոգը։ Եթե հետաքրքրա ով է վճարում այս ճամփորդության համար, ով ինչքան է ծախսել եւ ուր ենք մենք գնում, շարունակեք դիտել։ Անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, ստեղծեք զանգակոճակ, որպեսզի բաց չթողնեք իմ վիդեոները։ Քանի որ Վիեննայում ընդամենը մի քանի ժամ ենք, դրա համար այսենց ավտո ենք վերցրել, ինքը 30 եվրո 4-ից համար ու 30 րոպեում ահա որ շատ ինֆորմացիա իմացանք ու պտտվեցինք քաղաքի կենտրոնում։ Վիեննայում կա այսենց մի հատ խանութ, ես նախկինում էլի ստեղ եղել եմ, որ դու կարաս բոլոր պանիրներից փորձես, բայց մենք եկել ենք ստեղ կշտանանք գնանք, այսպես վերցնում ես, ուտում, կշտանում եւ գնում։ Մտել ենք իբր թե ձրի ուտենք, այսքան պանիր առանք, աղստակ ենք։ Հայրս առավ, ապրես հայրը։ Մենք արդեն այրոպորտում ենք ու սպասում ենք մեր երկրորդ թռիչքին դեպի Բարսելոնա։ Մենք հենց նոր եկանք հասանք Բարսելոնա, մետրոյով եկանք այն տեղը ու քայլում ենք դեպի մեր տուն, որը որ վարձել ենք։ Ահա որ ուրախ եմ, ահա որ ոգևորված եմ, սենց ուրախ վերջերս չէի եղել։ Վիեննայում քան որ եղել էի, հիմա Բարսելոնա սենց լրիվ նոր զգացողություններ է։ Եկել ենք հասել ենք մեր տան մոտ, բայց չենք կարող բացենք։ Արամը տենց նայում է, որ հասկանանք ոնց կանք այս դուռը բացենք, այնքան տոտ շոկ է։ Հենց քրտինքը վրանայից գնում է։ Իրական խնդիրը մեր մեջ էր, պապան կարծա դուռը բացի եւ հոմ տուր։ Ուրեմն սա մեր զալն է, խոհանոցը, այստեղ ոչինչ։ Ուրեմն սենյակ 1, զուգարան, ու երկրորդ զուգարան եւ բաղնիկ եւ սենյակ 2։ Դուզեց շատ լավն է։ Փոխվեցինք, ցայվեցինք ու հիմա գնում ենք միտեղ հաց ուտենք եւ գարեջուր խմենք ու նաեւ Հայկի ծնունդն է հիմա Երևանում, ձեռի հետ էլ դա նշենք։ Այն TikTok-ում էլ որ կա This is my outfit for today and if you don't like it you can go։ Բա ուրեմն մերոնց պատվիրած ուտելիքները ամեն մեկ մի 20 եվրանոց մսեր են, սենց թանկանոց մեծ, իսկ ես որպես մեր ընտանիքի բյուջեն պահող պատվիրել եմ 4 եվրանոց կարտոֆիլ։ Միգուցե որտեվ ուրիշ բան չունեին, բայց էս ինչ է։ Մեզ համ հյուրասիրեցին թխվածք, համ խմիչք, ասեցի պապան իսպաներեն չի հասկանա, ասեմ թույլից տվեք, հենց հերթ ասավ պապային իրան ուժեղը տվեցին։ Անարդարա, gracias։ Ասեմ, որ մամաս վլոգ է նկարում, իրա համար, մամայից եմ սովորել, մամ, քո շնորհիվ եմ վլոգեր դարձել ես։ Ինքը բլոկը հանում ու պահում է, եթե ուզում ես ասպան լավ, եթե ուզում ես ցույց կտա։ Բա, ապրես մամ ջան։ Վերջը ժողովուրդ գտնվում ենք ստադիոնում, Բարսելոնայի, անհավանական է, չեմ պատկերացնում, որ ստեղ ենք մենք հենց հիմա։ Սենց թունելն է, որտեղով ես դուրս ենք գալիս ստադիոն, որ խաղան։ Ես հենց հիմա ինձ զգում եմ Մեսսի, այսինքն շուտով լքելու եմ այս ստադիոնը։ Oh my god։ Անհավանական է, անհավանական։ Ինչ կայֆ է։ Իսկ ես Մեսսի հաղթած 6 ոսկե գնդակներն են։ Մարդը հաղթի բերեն թանգարանում տնեն։ Տորտուն այ մարդ։ Հիմա գտնվում ենք այս շենքի ներսում։ Վերանցված է ինչքան հավես է շենք սարքած։ Փողոցի վրա այսենց արձաններ են, արձաներ չէ, մարդիկ ովքեր արձանի տեսք ունեն, բայց իրանց նկարելու համար փող պետք է տաս, դրա համար հեռվից եմ նկարում։ Այ ինքն էլ, դեռ մի հատ էլ կա։ Էսի ավելի բնակական է, քան այստեղ բաններ։ Հիմա եկել ենք, նստել ենք նավ, տենց մի ժամանոց տուրաս ու գնում պտտվում է, բայց ինձ ինչ-որ մի բան նշում է, որ ես մի ժամից քիչ է տևելու, բայց հիմա որ ասենք բան ես ուզում նկարես, դենց վախենալու է, որովհետև ամեն վայրկյան քեզ թվում է այս հեռախոսը ընկնելու է, չխնդալու կլներ, եթե ընկներ հիմա։ Եկել ենք իրանց ակվատարիում։ Hello.
Eva, no, Jupiter. Մետրոյի համար 4 օրյա սենց քարտ առանք, որը 30 եվրո արժեք, ու ինքը ցանկացած մետրոյի չէ, ցանկացած տրանսպորտի համար կարանք օգտագործենք։ Նենսի խորհրդով եկել ենք Ումբոկատո ճապոնական ռեստորանը։ Այդտեղ ամեն մեկս վճարում ենք 17 եվրո ու անսահմանափակ մենյուից ինչ ուզենք կարանք պատվիրենք, բացի խմիչքից ու դեսերտից, բայց եթե հանկարծ չես ուզում, դու ամեն չկերածիդ համար վերջում պետք է 5 եվրո վճարես, որովհետև դերցրլի սա անսահմանափակ ինչ ուզենք կպատվիրենք։ Նաև խմում ենք ճապոնական գարեջուր։ Պատվիրելուց, ոչնչացնելուց հետո գնում ենք տուն։ Մեր երկրորդ օրը officially համարում ենք ավարտված։ Տուն ենք գնում ու մեկ է տեսնենք սենց բաներ ու գաղափար չունենք ինչա կատարվում ստեղ։ Սենց մարդիկ հավաքված են լիքը, նայում են, ինչ-որ լույսեր է, ինչ-որ ծուխ է, ինչ-որ վախենալու մարդիկ են։ Օր երրորդ ու մենք հենց հիմա նստել ենք տուրիստический ավտոբուս ու դրել ենք նաուշնիկներ, որ իրանք են տվել։ Այստեղ ընտրում ենք մենք լեզու, նշում ենք թե որ լեզվով, պապարոսեր են, ես անգլերեն ու քաղաքը բացահայտում ենք։ Շատ հավես ձև է, որպեսզի արագ ժամանակում ամբողջ քաղաքում կարողանաս ման գաս։ Մաման եւ Արամն էլ այ այնտեղ իրական շատ հավես է։ Գնացին զապարկ, ես քանի որ զապարկի գաղափարը չեմ ընդունում։ Ես հիմա գնում եմ հանդիպելու իմ հետևորդներից մեկին, Արտուրին, ինքը արդեն մի ժամ այնց արևի տակ սրճարանում սպասում է, բայց ոչինչ, կների հուսամ։ Մենք տեսանք ով է, ինչացու է, մազերսը սենց ահավոր վիճակում է, որովհետև այդ քամին էր անընդհատ ավտոբուսի վերևում նստած, սենց քամին տալիս խճճվում է։ Եթե իր հետ սաներ ունենան, այնց հաճելի կլինի անկեղծ։ Ջան, մտածում եմ, որ Արտուրին պետք է հանդիպեմ, մի հատ այնց փոքր իսպանական սենց ուտի բան կաֆեում, մի հատ նայեք, ես ռուֆթոփում ինչ որ թանկանոց բանի, հյուրանոցի ու էս բան, իրանց փուլն է, էս տեսարանն է, էս Արտուր, հաճելի տղա է, ինչ խոսք։ Էսա կիմանանք ով է, ինչա ցամի, խոսքով մենք էլ այ այնտեղ ենք նստում։ Մենք պատվիրեցինք, սա բան սնկով բաո է, այնտեղ փանքեյք է ինչ-որ անհասկանալի բանով։ Մաչայով, մասկարպոնե։ Եվ ինչ-որ աղցան, անհասկանալի էլի։ Անհասկանալի չի, կակավիձի։ Լորի։ Լորի ծվով է։ Այո, տենց Շորջ ջան, նախանձեք մեզ։ Ուրեմն եկել ենք իրանց հրապարակ ու ստեղ ահավոր շատ են այս ծիտիկները, պարզվեց։ Իրանշի կարելի կերակրել ու կերակրելուց հատուկ կեր պետք է տաս, որովհետև այդ հատուկ կերերի մեջ կա հակաբեղնավորիչ, որ իրանք չբազմանան, որովհետև շատ են քանակությամբ, բա։ Դուք հակաբեղնավորվում եք, ժողովուրդ։ Արտուրը հենց նոր առավ հակաբեղնավորիչ, հիմա իրանց կերակրում ենք, այդ հատուկ կերերից է։ Դզեց ու վաբշե վախ չունեն մարդկանցից, անկեղծ եմ ասում, սենց կաղական մոտիկ բան ընդհանպես վախ չունեն։ Եկել ենք Արտուրի խանութ, ժորդ ինքը արծաթագործ է եւ ըստեղ ինչ տեսնում եք, դա իրա սարքածն է։ Այն որ շատ հավես է, ահա որ սիրուն էսթետիկ խանութ է, տենց շատ հավանեցի։ Եթե Բարսելոնայում եք, անպայման եկեք սատարենք հայկական արտադրանքը, սատարենք Արտուրին վերջո։ Տենց, իմ կարծիքով Google-ով որ գրեք հասցեն կբերից, եթե չբերի որտեղ ես գտնվում, հա կբերի, լավ կբերի։ Տենց եկեք, բարևեք, ասեք մենք Եվայի հետևորդներն ենք։ Արտուրի խանութ ինքը ինձ նվիրեց power bank, ինչու, որովհետև զարյատկա չունեի, ի սկզբանե դրա համար եկա Արտուրի խանութ,
իրանց լոգոն էլ այ այստեղ սենց սիրուն կտցրեց։ Շորտ, եղեք սենց էլի։ Ինձ դվերներ Զարատ կամնեցեք, կամ եթե չնեք հանդիպի կարտուրին։ Դուրի հետ հանդիպումը վերջացավ, ու եկել ենք հիմա Սանգրիա և տապաս վայելելու։ Այս կաֆեն էլի մեզ խորհրդատվել իմ անկրկնելի ընկերուհին Էսին։ Իրանք հավանեցիք դուք զոն։ Կացում են իմ վրա։ Շնորհակալություն։ Ասում հա։ Այո, մերսի բանի տեղ դնելու համար։ Այո, համաձայն եմ։ Սաղ առնես, հետը տանես, պահես քեզ։ Ընկերներդ, որովհետև ճամփորդելուց քեզ բան բերում են։ Ոչ։ Օր 4-րդ, այսօր մենք որոշեցինք վերջապես գնանք ծովափ եւ գուշակեք ինչ, մինչեւ այս մենք քրտինքի մեջ կորում ենք շոկից, այդտեղ ինձ մեռնում ենք։ Այսօր հող, մազար, ցուրտ եղանակա, բայց նաեւ ձեզ ասեմ, որ իրականում այս վերջի մի քանի օր չնայած մենակ սիրուն կողն էի ցույց տալի, բայց ես մեռնում էի ատամի ցավից, ինչա։ Իրոք կռիվ են ընդ անում։ Մի խոսքով սենց այնքան ցավազեր կող եմ խմել, որ հիմա արդեն բան ունեմ, ստամոքսի ցավ։ Այ ինձ հարամ եղավ այս արցակում, ու իրոք էլի կռիվ են անում։ Եկանք հասանք ու բացիներոնից վրա սառնա եղանակը, մի հատ է ժուրը սառնա վանիքը, մամա ջան, ինչ ես կնամբող։ Պիտի կյորովս հիացեք։ Մերոնք լողում են աստված գիտի ոնց, շատ սառնա ժողովուրդ։ Ու մամաս միշտ, դաժե սառուցով ջուրը լինի, կասի տոքա եկեք մտեք։ Որոշեցի խզիկություն չանեմ և ես էլ գնամ լողալու, կհանդիպենք, երբ որ լողանամ, դուրս կամ լողանալը դա դուրս չի տակ է։ Եթե եկել եք Բարսելոնա ու ձեզ ասում են ընդամենը մի բան պետքա տեսնեք, անպայման պետքա տեսնել Սագրադա Ֆամիլիան։ Բերանս բաց ամնաց, այստեղ ես նոր ֆիքսեցի են հաստը, որ ես կանգնամ զուտ նայում էի, իհարկե աուդիո գիրքը լսում ես, բայց աուդիո գիրքը պրծել էր, ես զուտ բերանս բաց, այս մասկայի ներսում հիանում էի, թե ինչա կատարվում այս ամեն ինչում, էլի, ոնց կարա մարդու երևակայությունը այսքան մեծ լինի։ Անկեղծ ինչքան հիասքանչա երևում սենց, մի 100 անգամ ավելի հիասքանչա իրական կյանքում։ Եվ մենք հաշել ենք հատուկ աուդիոգիր եւ նաուշնիկով սենց դնելու ենք ու ամեն մի թվի մոտ կանգնելուց միացնելու ենք ու լսենք, օրինակ մաման պապան ռուսերեն, ես Արամը անգլերեն, որ հասկանանք ինչա կատարվում ստեղ։ Սա Սագրադա Ֆամիլիայի հետևի կողմն է ու իր ճարտարապետը Գաուդին է։ Մենք ստեղ Գաուդիի արդեն 2-3 շենք եղել ենք ու նոր իմացանք, որ էս էլի ինքն է։ Իր միտքն է, իր երևակայությունն է։ Այդ մարդը մոմա ջան, եթե այս վիդեոն վերջանալուց հետո մի հատ գնացեք Google գրեք Գաուդի ու երկու բան կարդացեք իր մասին, որտեղ վաու։ Իսկ հիմա մի քիչ ուշացած գնում ենք Պարկուել, ընդեղ էսա մի 5 րոպեից տուրի ենք։ Այդ Պարկուելի մասին շատ բան չգիտեմ, զուտ գիտեմ իրանց ամենամեծ եւ սիրուն պարկերից մեկն է։ Եկանք հասանք Պարկուել, որը այլանդակ մեծ է, ու ինքը էլի Գաուդին է, ճարտարապետն եղել, ու ինքը կառուցել է սա որպես համայնք տենց հարուստ ընտանիքների համար։ Հիմա վճարովի պարկ է, էս էլ մեր տուր գայդն է։ Yes, natural design. It's like a cave. Look at the broader shade. Ուրեմն ի սկզբանե այս պարկը 16 հարուստ ընտանիքների համար պետքա կառուցվեր ու տենց 16 տուն լիներ։ Մեկը այն է, առաջին տունը, որտեղ հենց Գաուդին ճարտարապետն է ապրել, եւ երկրորդը մի հատ ուրիշ հարուստ ընտանիք է գնել ու մինչեւ հիմա այդ ընտանիքին է պատկանում։ Ու հետո էլ չեն շարունակել, որովհետեւ շատ հեռու էր իրական բավականին հեռու է կենտրոնից, նաեւ կառքերը ստեղ դժվար էին հասնում եւ համաշխարհային առաջին պատերազմն է սկսում ու էլ չեն շարունակում։ Դրա համար Բարսելոնայի City Council-ը զուտ էս բացում է որպես պարկ ազգային ու ճիշտ է անում եմ, որտեղ շատ սիրուն է ու ստեղից ամբողջ քաղաքի տեսարանն է երևում։
Եկել ենք տնից ծովապ, կասեք միգուցե լողալու համար, տենց եկել եք երեկոյան հավես ժամը կասկասնեք, ոչ, եկել ենք հաց ուտելի, այստեղ շատ համով և լավ ռեստորան է խորհուրդ տվել, նենց որ գնանք տեսնենք ըտե ինչ են տալիս, ըտեղ ինչքան ենք ծախսվում։ Vamos a la playa, այդ նշանակում է եկեք գնանք ծովապ, այդ երգը լսած կլինեք։ Չապես եկել ենք պայիա ուտելու, սա մսամթերք է, ծովամթերքովը, սա բանջարեղենով և նաև խմում ենք գինի։ Այս ռեստորանը մեզ էլի խորհուրդ ա տվել Նեսի և Ագնեսը այս անգամ, ինքը մի քիչ թանկանոց ա, որտեղ իրանք, չգիտեմ, փող են տպում, ինչ են անում, բայց շատ սիրուն տեղ ա։ Բարի լույս, մենք այսօր գնում ենք Մադրիդ, երկրորդ տեղ ենք անցկացնելու, այսօր Բարսելոնան անձրևոտ ա, երեք ամբողջ գիշեր անձրև ա եկել, դաժե երկարաթև եմ հագել, հուսամ Մադրիդում կլինի ոչ անձրևոտ, ոչ շատ բան, տենց արևոտ ստեղի են առաջին օրերի պես եղանակ։ Գնաց քարակ ընթացա ու մենք գնում ենք 288 կմ/ժ արագությամբ, մինչև 300 բարձրացել էր։ Երկու հատ այսպես հսկայական, սիրուն ավոկադո 1.5 եվրո, էկզոտիկ մրգեր 1 եվրո, ասենք ստեղ բլուբերի կա ժողովուրդ 1 եվրոյով։ Բոլոր La Casa de Papel նայողներ հավաքվեք։ Երրորդ սեզոնի սկիզբ, երբ որ երկնքից փող ա թափվում, այդ հենց այս հրապարակում ա եղել։ Այ այստեղ մենք բոլորս տեսել ենք պրոֆեսորի դեմքը, երբ որ ինքն իր դեմքը բացահայտել ա մարդկանց։ Չեմ հավատում հենց հիմա այստեղ եմ։ Իրոք չէ։ Այդտեղ մարդիկ են ամուսնանում ինչ-որ։ Մեր օրը ավարտում ենք մեր մոտ տան մոտ գտնվող սրճարանում, որտեղ եկել ենք ես, պապան և Արամը խմելու, իսկ մաման չի խմում, որտեղ մաման հոգ ա տանում իր օրգանիզմի համար, չէ մամ ջան։ Այո։ Զոտ սոված չէր, ծարավ չէր։ Էլմի վերցրել են անչովիս, սա շատ հայտնի բան է, հաց և վերան լոլիկ, ամենտեղ տենց կա, ես էլ ռուսական աղցան կարտոֆիլով։ Իդեպ, այս ամեն ինչը Եվան պատվիրել է իսպաներենով։ Այստեղ 20 ցենտ է սկսվում ու մամա ավտոմատ վարվում է։ Oh my god։ Թե չեմ երբես վարում, թափում։ Քայլում ենք փողոցում, մեկ է տեսնում ենք Հայաստանի Հանրապետության դեսպանություն։ Լրիվ պատահական, կենտրոնական տեղ։ Ինչ կայֆ է։ Այս հուշարձանը ստեղ է։ Էլի մերոնք կռիվ են անում։ Ապրեք։ Հուշարձանի մասն է դուստը։ Եկել ենք իսպանական տենց տրադիցիոն կոնֆետների տեղ, այս 1646 թվից սարքում են։ Հայկիս համար մի հատ այս սրանից են վերցնում, մենք փորձեցինք, իրանք ստեղ հյուրասիրում էին, մեր հալվային բավականին նման է, հենց այս որը մենք վերցնում ենք, ինքը նուշով և մեղրով է։ Առավոտը Մադրիդում մենք հիմա պետք է COVID-ի թեստ անցնենք։ Հիմա կա երկու տեսակի, մեկը PCR-ն է, որը ստեղ 75-ից մինչև 120 եվրո է, եւ կա rapid test, որ մի 5 րոպեում պատասխանը տալիս են։ Հիմա մի հատ պետք է գնանք կլինիկա, հասկանանք այնտեղ իրանք rapid test-ը որ տալիս են, հետո QR կոդ տալիս են, թե չէ, որը որ մենք аэропортում կարանք ցույց տանք։ Ոնց մի քիչ խառնա, գնանք հասկանանք, սրտներից հանգստանա, որ թեստը տվել ենք, որ օրներից նոր նորմալ շարունակենք։ Իրանց մետրոյում ենք իդեպ։ Մենք լաբորատորիա գցանք, որտեղ rapid test ենք անցնելու, 33 եվրո էր ընդհանուր։ Շատ հույս ունենք, որ ամենտեղ օքեյ կլինի այդ։ Հանձնեցինք ու եկանք նախաճաշելու, բավականին էժան տեղ։ Օրինակ վերցրել են իրանք
ham and cheese sandwich, նարնջի հյութ ու պրիտոմ թարմ քամած է եւ մեկ էլ կապուչինո, այսքան իրար հետ 4.5 եվրո էր, որը բավականին լավ է։ Իսկ ես վերցրել եմ այդ իրանց տորտյան կարտոֆիլով ու ձվով պատրաստած եւ էսպրեսո սառիցով։ Համարյա ամեն ռեստորանում ես փորձել ենք, ինքը պան կոն տոմատես, տենց հացը լոլիկով ու նաեւ ցիթապտղի ձեթով կամ պատրաստի են բերում կամ սենց բերում դու սարքում ես, շատ հայտնի էր ու ամենտեղ կար 1 եվրոից սկսած մինչև 5 եվրո տարբեր ռեստորաններում կային։ Եկել ենք իրանց ինչ-որ շատ սիրուն մեծ այգի։ Որն այս այգին կոչվում է Ռետիրո, ինքը բավականին մեծ է, մի քանի այսպես փոքր լճիկներ կան, ու մենք ստեղ եկել ենք հատուկ այս պալասի համար, ինքը կրիստալ պալաս է, ապակուցապատրաստված հիմնականում ամեն ինչ։ Կարդացի, որ ասում է երևի վերևից ունի հունական խաչի տեսք։ Համոզված չեմ վերևից կողքից թե ոնց են իրան կարել, բայց ամեն դեպքում շատ սիրուն է։ Հիմա էլ ներսում ենք Palacio de Cristal։ Յետենք ինչ հավես է։ Մեր տան մոտի խանութում տեսանք մրգեր, տենց սյուրտներ ծաղավոր ուզեց, ու այսօր առանք blueberry, որտեղ ստեղ համեմատած Երևանի էժանը, սա կիվի նման ինչ-որ տարօրինակ միրգ է, ու այս մասերը ողուշը փուշկ է, սաղից ձեռքը մտավ, պապայա և նեկտարին, որտեղ շատ եմ սիրում։ Մամային պապային թողեցինք տանը, որտեղ հոգնած են, ես Արամը և Սյունեն, ով որ ապրում է Մադրիդում, եկանք Ռեալ Մադրիդի ստադիոն, որը Ցավոք սրտիս են շատ տխուր տեսք ունի, բայց սեպտեմբերի 11-ին սարքելու են, հենց որ զուտ մեր բախտը չի վերել, Բարսելոնան ինչ խոսք ավելի սիրուն է։ Շարունակելով մեր տուրը, ըստեղ գոնեք սիրուն է իրանց մյուզիեմն է Ռեալ Մադրիդի։ Փոքր ժամանակ Ռեալ Մադրիդի ֆանատ եմ եղել, իբրթել, ետեր մոդա, բայց շատ հավես է։ Այս ձևի կուբիկներ, ինչ որ մի ուրիշ տեղ տեսել եք, խնդրում եմ էլի, չափերը, վիճակները, իրանք, վաու։ Արամը և Սյունեն մնացին, ես գնացի Հայկին նվեր առնելու, որտև դե իրա ծնունդն էր, տենց իրան երկու այդ շորտ եմ վերցրել, իրան զանգեցի, ցույց տվեցի, ինքը հաստատեց, երկու շոկոլադ բանել եմ իրան վերցրել։ Հիմա գնում եմ տուն, պապան մաման տանն են, Արամն էլ գալիս է, երևի միասին գնանք ինչ-որ միտեղ վերջին անգամ ընտրենք։ Իրականում իրանք ինձ խոսք էին տվել, որ մի անգամը գոնե կգնանք բուսակերական ռեստորան, բայց շատ կասկածում եմ, որ այդ մի անգամը լինելու է այս տարի։ Վերջին ընթրիքը պատահական եկանք միացենք ռեստորան, որտեղ ամեն մեկս վճարում են 9.95 եվրո, ինչքան է սահմանափակ ինչ ուզում վերցնում ես խմիչքից բացի։ Ես սոխիոխակներ եմ վերցրել և գարեջուր, մերոնք այդ բուֆեից եմ վերցրել, իրականում շատ մաչելի գինը։ Մենք արդեն գտնվում ենք Մադրիդի օդանավակայանում, այսա մոտավորապես մի ժամից մեր թռիչքն է։ Այսքանով կավարտենք մեր այսօրվա վլոգը, շնորհակալություն, որ մինչև վերջ դիտեցիք, եթե հավանեցիք սխմեք լայք կոճակը և կոմենտներում գրեք ուր արժի ընտանիքով գնալ մյուս տարի կամ մի քանի տարի հետո, երբ որ ավել փող ունենանք։